Ռոբերտ Քոչարյանը իր հարցազրույցում, ի թիվս այլ հարցերի, խոսել է նաև կոռուպցիայից և ասել է, որ Նիկոլ Փաշինյանը ըստ էության Հայաստանի ամենահարուստ մարդն է և այնտեղ կասկածներ կան, որ այդ ամեն ինչը կոռուպցիոն ճանապարհով է եղել։ Դե կարծում եմ ինքը պետք է բժշկի դիմի, եթե տենց հայտարարություններ է անում, որտեվ Նիկոլ Փաշինյանը ամենաբաց երկրի ղեկավարն է երբևիցե Հայաստանի Հանրապետությունում եղած և Հայաստանի Հանրապետությունում բոլորը գիտեն, թե ով է ամենահարուստ երկրի ղեկավարը և ում դեմ է այս պահի դրությամբ 200 միլիոն դոլար։ Իսկ ես չեմ նայել այդ, այսպես ասած, ասուլիսը, որը ես ասուլիս չեմ համարում, հարցազրույցը ես չեմ նայել և պետք է ասեմ, որ ավելի լավ կլիներ ինքը խոսեր այդ 200 միլիոն դոլարը վերջը Ղարաբաղից էին բերել, պապն էր կտակել, Ալբանիայից էին ստացել որպես օգնություն, թե որտեղից է այդ 200 միլիոն դոլարը, էլ չեմ ասում մնացած ունեցվածքը, որը որ մենք դեռ գիտենք, հələ այսքանը գիտենք, հələ այսքանի հայց ներկայացվել է, հələ ինչքան բան է բացահայտվելու, թող դրա մասին խոսա։